Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո, օրվա իրադարձությունները նախ համարոտ։ Տեղի է ունեցել Հայաստանի ու Ադրբեջանի անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովների ներկայացուցիչների հանդիպում, որի ժամանակ դիտարկվել են տեղեկատվության փոխանակման, նաև որոնողական աշխատանքների կազմակերպման ու համակարգման հնարավորությունները։ Քրեական վարույթի շրջանակներում այսօր քննչական կոմիտեում հարցաքննվել է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը, հայտնել է կոմիտեի մամուլի քարտուղարը, իսկ Շահրամանյանի փաստաբան Ռոման Երիցյանը հայտնել է, որ Արցախի նախագահը հարցաքննվել է վկայի կարգավիճակով, թվով 3 վարույթի շրջանակում։ Սահմանային էսկալացիա հրահրելով Ադրբեջանը փորձում է հոգեբանական ճնշում գործադրել, ինչը նրա մոտ չի ստացվում։ Ազգային ժողովում լրագրողների զրույցում ասել է Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետը Էդվարդ Ասրյանը, խոսել է ադրբեջանական կողմից կրակոցների մասին։ Ազգային ժողովում ներկայացվել է Հայաստանի 2024 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Փաշինյանը նշել է, որ բյուջեի եկամուտները կազմել են 2 տրիլիոն 579 միլիարդ դրամ, իսկ գրանցված աշխատատեղերի թիվը հասել է պատմական ռեկորդի։ Հայաստանում 2024 թվականին արձանագրվել է հանցավորության, ճանապարհատրանսպորտային պատահարների և հրդեհների դեպքերի նվազում։ Այս մասին էլ Ազգային ժողովում բյուջեի կատարողականի քննարկման ժամանակ նշել է ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը և ներկայացրել իր ոլորտում արձանագրված ցուցանիշներն ու իրականացված աշխատանքները։ Տեղի է ունեցել Հայաստանի ու Ադրբեջանի անհայտ կորածների հարցերով զբաղվող հանձնաժողովների ներկայացուցիչների հանդիպումը, որի ընթացքում կողմերն անդրադարձել են հակամարտության ընթացքում անհայտ կորած անձանց ճակատագրի պարզաբանման առնչվող հումանիտար հարցերին։ Այդ մասին տեղեկացում են Ազգային անվտանգության ծառայությունից, հանդիպմանը դիտարկվել են տեղեկատվության փոխանակման, նաև որոնողական աշխատանքների կազմակերպման և համակարգման հնարավորությունները։ ԱԱԾ տնօրենը լրագրողների հետ զրույցում հանդիպումը դրական է գնահատել։ Նա նաև ասել է, թե նախնական համաձայնություն կա ադրբեջանական կողմի հետ որոնողական աշխատանքներ իրականացնելու ուղղությամբ, սակայն ժամկետներ չի նշել։ Խոսելով գերիների վերադարձի մասին, Աբազյանն ասել է, շահագրգռված են, որ օր առաջ արդյունք լինի։ Սահմանային էսկալացիա հրահրելով Ադրբեջանը փորձում է հոգեբանական ճնշում գործադրել թե մեր բանակի, թե քաղաքացիական բնակչության վրա, ինչը նրա մոտ չի ստացվում։ Ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում ասել է Պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը, հավելելով, որոշ դեպքերում այդ կրակոցները լինում են ոչ թիրախային և դրանց իրենք ուշադրություն չեն դարձնում, շարունակելով բնական ծառայությունը։ Ներկայությամբ սահմանին տիրող վիճակը ԳՇՊՏ գնահատել է հարաբերականորեն կայուն։ Ինչ վերաբերում է քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանի ներկայացրած այն նախագծին, որի ընդունման դեպքում հնարավոր կլինի 10 միլիոն դրամ վճարելով ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից, Ասրյանը նշել է. Առաջիկայում հանձնաժողովի կազմով կլինի քննարկում այդ օրինագծի մասով և մենք լրացուցիչ քննարկումների արդյունքում Պաշտպանության նախարարի միջոցով մեր գերատեսչության տեսակետը կներկայացնենք այդ օրինագծում։ Լսեք, ես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից չեմ, ես գլխավոր շտաբպետն եմ, այո, լինում են դեպքեր, երբ այս կամ այն կարգի զինծառայողները, սպաներ, նաև պայմանագրային հիմունքներով ծառայող այլ զինծառայողներ փորձում են կոռուպցիոն քայլերի գնալ, ռիսկերի գնալ, իսկ մեր պարտքն է, մեր պարտականությունը, որպես դա արմատախիլ անենք։ Հիմա այս նախագծին դուք կողմ եք թե դեմ։ Ես պատասխանեցի ձեր հարցին, Պաշտպանության նախարարը առաջիկայում հանձնաժողովին Ես գրել եք, որ դեմ եք, մինչդեռ Սուրեն Պապիկյանը ասել է, որ այնքան էլ չի առարկում այդ նախագիծը։ Ինչքանով է ճիշտ այդ ինֆորմացիան։ Լսեք, մենք որպես զինված ուժերի ղեկավարներ, ղեկավար կազմ, մենք շահագրգռված ենք, որպես զինված ուժերը համալրվեն առողջ, բանիմաց, կրթված զինծառայողներով, այսինքն քաղաքացիներով, իսկ գլխավոր շտաբի պարտքն է այդ համալրած զինծառայողներին ուսուցանել, շարունակել կրթելը, նրանց պատրաստել, ներդաշնակել և պատրաստ լինել մարտական խնդիրների կատարմանը։ Քրեական վարույթի շրջանակներում այսօր քննչական կոմիտեում հարցաքննվել է Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը, հայտնել է կոմիտեի մամուլի քարտուղար Կիմա Ավդալյանը։ Իսկ Շահրամանյանի փաստաբան Ռոման Երիցյանը հայտնել է, որ Արցախի նախագահը հարցաքննվել է վկայի կարգավիճակով 3 վարույթի շրջանակում, որոնք վերաբերում են պատերազմի ժամանակ զինծառայողների անփութությանը, նաև զենք զինամթերքը թշնամուն հանձնելուն։ Նա խուսափել է գործերի վերաբերյալ մանրամասներ հայտնել, սակայն նշել է, որ գործը հարուցվել է Սամվել Բաբայանի հրապարակային հայտարարության հիման վրա։ Փաստաբանը տեղեկացրել է, որ Շահրամանյանի հաջորդ հարցաքննությունը տեղի կունենա հունիսի 6-ի առավոտյան։
Ազգային ժողովում ներկայացվել է Հայաստանի Հանրապետության 24 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը։ Փաշինյանը նշել է, որ բյուջեի եկամուտները կազմել են 2 տրիլիոն 579 միլիարդ դրամ, իսկ գրանցված աշխատատեղերի թիվը հասել է պատմական ռեկորդի 782.832։ Ֆինանսների նախարարն էլ հայտնել է, որ մեկ շնչին բաժին ընկնող ՀՆԱ-ն 6 տարում կրկնապատկվել է հասնելով $8500։ 2024 թվականին պետական բյուջեի եկամուտները կազմել են 2 տրիլիոն 579 միլիարդ 200 միլիոն դրամ։ Ազգային ժողովում 2024 թվականի պետական բյուջեի կատարման տարեկան հաշվետվությունը ներկայացնելիս նշել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նա տեղեկացրել է, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո Հայաստանում 44.7%-ով կամ 240 հազարով ավելացել են նոր աշխատատեղերը։ 2024 թվականի նոյեմբերին արձանագրվել է պատմական ռեկորդ, գրանցվել է 782.832, իսկ 2025 թվականի ապրիլին 780.547 աշխատատեղ, ինչը նույնպես պատմական ցուցանիշ է։ Վարչապետի գնահատմամբ թվերը ոչ միայն վիճակագրություն են, այլև կոնկրետ անուններով, եկամտային հարկերով եւ աշխատավարձերով հաստատված տվյալներ։ 2018 թվականի ապրիլին Հայաստանում միջին աշխատավարձը եղել է 173.996 դրամ։ 2025 թվականի ապրիլին 304.992 դրամ։ Միջին աշխատավարձի աճը կազմել է 130.000 դրամ կամ 75%։ 2025 թվականի ապրիլին Հայաստանում գրանցված աշխատողների աշխատավարձերի համախառն ֆոնդը հասել է մինչև 239 միլիարդ դրամի, ինչն ավելի քան 150%-ով ավելի է 2018 թվականի նույն ժամանակահատվածի համեմատ։ Ըստ վարչապետի դա պայմանավորված է պետության կառավարման ոլորտում գրանցած որակական փոփոխությամբ։ Հայտարարությունը հետևյալն է. բարձր աշխատավարձ հիմնականում 80-90%-ով ստանում են նրանք, ովքեր մրցունակ կրթություն են ստացել։ Ցածր աշխատավարձ մոտավորապես 80-90%-ով ստանում են նրանք, ովքեր չեն ստացել մրցունակ կրթություն։ Ինչ վերաբերում է հարկային եկամուտներին, ապա ըստ Փաշինյանի դրանք պետության հիմնասյունն են։ Երկրի ղեկավարի խոսքով պետական բյուջեն պետք է ընկալվի ոչ միայն որպես ֆինանսական փաստաթուղթ, այլ որպես հանրային երջանկության ստեղծման գործիք։ Կա հարկ, կա պետություն, չկա հարկ, չկա պետություն։ Կա հարկ, կա բարեկեցություն, չկա հարկ, չկա բարեկեցություն։ Կա հարկ, կա երջանկություն, չկա հարկ, չկա երջանկություն։ Կա հարկ, կա ազատություն, չկա հարկ, չկա ազատություն։ Կա հարկ, կա անվտանգություն, չկա հարկ, չկա անվտանգություն։ Կա հարկ, կա առողջություն, չկա հարկ, չկա առողջություն։ Կա հարկ, կա կրթություն, չկա հարկ, չկա կրթություն։ Նա նշել է, որ հարկերի ճիշտ հավաքագրումը հնարավորություն է տալիս պետությանը իրականացնել սոցիալական եւ ենթակառուցվածքային ծրագրեր, օրինակ մանկապարտեզների, ճանապարհների եւ հասարակական ծառայությունների զարգացում։ Վարչապետը հորդորել է հանրային մակարդակով մշակել միասնական պատկերացում հարկերի հավաքագրման եւ բյուջեի արդյունավետ բաշխման վերաբերյալ, հանուն քաղաքացիների անվտանգության, բարեկեցության եւ երջանկության։ Ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանն էլ տեղեկացրել է, որ 2018 թվականին մեկ շնչին բաժին ընկնող ՀՆԱ-ն կազմել է $4200, իսկ 2024 թվականին $8500։ Նրա խոսքով դրամի արժևորման հաշվին իրական եկամուտներն աճել են մոտ 30%-ով, ինչը քաղաքացիների կյանքի մակարդակի զգալի բարելավում է։ 24 թվականի դեկտեմբերին 12 ամսյա գնաճը կազմել է 1.5%, իսկ միջին գնաճը 0.3%։ Ընդ որում կարելի ասել, որ Հայաստանի գնաճը համեմատած մեր նման երկրների հետ եղել է բավականին ցածր, օրինակ Վրաստանում այն եղել է 1.1%, հիշեցնեմ Հայաստանում կազմել է 0.3%, Ալբանիայում 2.2%, Ադրբեջանում 2.2%, Մոլդովայում 4.7%, Ղրղստանում 5%, Բելառուսում 5.8%, Ռուսաստանի Դաշնությունում 8.4%, Ղազախստանում 8.7%։ Նախարարը նաև նշել է, որ վերջին տարիներին բարելավվել են աղքատության եւ եկամուտների բաշխման ցուցանիշները։ Ջինի ինդեքսը նվազել է, ինչը վկայում է ավելի հավասարաչափ բաշխման մասին։ Իսկ Կենտրոնական բանկի նախագահ Մարտին Գալստյանը նիստում նշել է, որ 2024 թվականին, չնայած տնտեսական դանդաղաճին, կառուցվածքային մարտահրավերներին եւ անորոշություններին, արդյունավետ հակաբյուջետային եւ դրամավարկային քաղաքականությունների համադրումով հաջողվել է պահպանել մակրոտնտեսական կայունություն։ Միևնույն ժամանակ Գալստյանը նշել է, որ
Հարկաբյուջետային քաղաքականության արդյունքները որոշ չափով շեղվել են նախանշված միջնաժամկետ եւ երկարաժամկետ թիրախներից։ Կենտրոնական բանկը կարևորում է ոլորտային վերաբաշխմանն ուղղված քայլերի եւ կապիտալ ծախսերի լիարժեք իրականացման անհրաժեշտությունը կառուցվածքային աճի ապահովման նպատակով։ Կառավարության պարտքի բեռը 24 թվականին պահպանվել է ՀՀ հարկաբյուջետային կանոններով թիրախավորվող 50%-ից ցածր մակարդակում եւ ինչպես նախարարն էլ նշեց, կազմել է 48.3%։ Նշենք նաեւ, որ կառավարության պարտքի բեռը ցածր է եղել 22-26 պարտքի բեռի նվազեցման ծրագրով նախատեսված ցուցանիշից։ Հաշվեկնիչ պալատի նախագահ Ատոմ Ջանջուղազյանն էլ նշել է, իր ղեկավարած կառույցը պետական բյուջեի կատարողականի վերաբերյալ տվել է դրական եզրակացություն, քանի որ հաշվետվությունն ապահովում է ճշմարիտ եւ իրական պատկեր։ Անհամապատասխանությունները թվով 83-ն են եղել, որոնք ներկայացվել են հաշվեկնության ենթարկված մարմիններին եւ 8 մարմիններում արձանագրված անհամապատասխանությունների մասին է խոսքը, 3 մարմիններում արձանագրվել են 6 խեղաթյուրումներ, ընդհանուր առմամբ այս խեղաթյուրումների հանրագումարային մեծությունը կազմել է շուրջ 3.1 միլիարդ դրամ կամ ընդհանուր ծախսային մասի 0.11%, ինչը էականության շեմից էապես ցածր է եղել, հետեւաբար կարծիքի վրա չի ազդել։ 2024 թվականին հաշվեկնիչ պալատը իրականացրել է 32 երամսյա, իսկ ամբողջ տարվա ընթացքում 41 հաշվեկնություն։ Պալատի սեփական բյուջեի ծախսերը կազմել է ավելի քան 1 միլիարդ դրամ, ծրագրի կատարողականը 88%։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։ Հայաստանում 2024 թվականին արձանագրվել է հանցավորության, ճանապարհատրանսպորտային պատահարների եւ հրդեհների դեպքերի նվազում, այս մասին Ազգային ժողովում բյուջեի կատարողականի քննարկումների ժամանակ հայտնել է ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը, ներկայացնելով ոլորտում արձանագրված ցուցանիշները եւ իրականացված աշխատանքը։ Նա նաեւ անդրադարձել է կադրային փոփոխություններին, ընդգծելով, որ դրանք իրականացվել են բարեփոխումների գործընթացը արդյունավետ կազմակերպելու նպատակով։ 2024 թվականին Հայաստանում գրանցված հանցագործությունների թիվը նախորդ տարվա համեմատությամբ նվազել է 1.1%-ով։ Այս մասին Ազգային ժողովի մշտական հանձնաժողովի համատեղ նիստի ժամանակ 2024 թվականի պետական բյուջեի կատարողականը ներկայացնելիս հայտնել է ներքին գործերի նախարար Արփինե Սարգսյանը։ Նախարարը նաև նշել է, որ թմրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի շրջանակներում 2024 թվականին արգրավվել է շուրջ 426 կիլոգրամ տարբեր տեսակի թմրամիջոց, ինչը 2023 թվականի համեմատ ավելի է մոտ 202 կիլոգրամով։ Բայց նաև շեշտեմ, որ պահպանելով գիծը 2025-ը եւս հետևողականորեն շարունակում է այս ուղղությամբ աշխատանքները թվականի կտրվածքով եւ ամբողջ իրավապահ համակարգի կողմից ըստ էության այս ժամանակահատվածում մենք ունեցել ենք շուրջ 173 կիլոգրամ թմրամիջոցի արգրավում որպես այդպիսին։ Ինչ վերաբերում է ապօրինի զենքի շրջանառությանը, 2024 թվականին 1579 միավոր հրազեն է արգրավվել կամ կամավոր հանձնվել, ինչը 10.7%-ով գերազանցում է 2023 թվականի ցուցանիշը։ Նախարար Սարգսյանը սա գնահատել է որպես արդյունավետ հակազենքային քաղաքականության արդյունք։ Խոսելով ճանապարհատրանսպորտային պատահարների վիճակագրության մասին, նախարարը նշել է, որ 2024 թվականին ՃՏՊ-ների թիվը նվազել է 299-ով, զոհերի թիվը 45-ով, վիրավորների թիվը 421-ով։ Եվ սա այն պայմաններում, երբ որ արդեն իսկ գրեթե միլիոնի հասնող տրանսպորտային միջոցներ ունենք հաշվառված Հայաստանի Հանրապետության տարածքում։ Չէի ցանկանա նորից անդրադառնալ ոստիկանության նկատմամբ վստահության ցուցիչներին, որովհետև բազմիցս եմ այս մասին բարձրաձայնել եւ պիտի ասեմ, որ գոհունակության ցուցանիշի պարբերական վերանայում եւ լավարկում ունենք ոստիկանության նկատմամբ։ Սա մեզ լրացուցիչ խթան է տալիս շարունակելու այս ուղղությամբ աշխատանքները եւ ել ավելի ամրապնդելու այս ցուցանիշը մեր հանրության կողմից իրականացվող սոցիալական հարցումների եւ դրսեւորած նաեւ գնահատականի շրջանակներում։ Նախարարը նաեւ ընդգծել է բարեկային ծառայության դերը այս արդյունքի ապահովման գործում, նշելով, որ ծառայությունն իրականացրել է ճանապարհային երթևեկության հատուկ կենտրոնացված վերահսկողություն։ Այնուամենայնիվ ըստ նրա ՃՏՊ-ների թիվը դեռևս մտահոգիչ է մնում։ Հետևաբար երկու ուղղությամբ ունենք աշխատանքը անելու, մի կողմից պիտի նաև մեր քաղաքացիների վարքագծի փոփոխությունը խթանվի, մյուս կողմից խիստ վարչարարություն որպես այդպիսին պիտի իրականացնենք, որովհետև մենք դեռ վարքագծային էական փոփոխություններ քաղաքացիների շրջանում ցավոք չենք տեսնում։
Սարգսյանը նշել է նաև, որ 2024 թվականին հրդեհների դեպքերի թիվը կրճատվել է 41%-ով, ինչը որակել է աղետների եւ ռիսկերի կառավարման ոլորտում արդյունավետ աշխատանքի արդյունք։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղից տեղահանված անձանց ինտեգրմանը ներքին գործերի նախարարության համակարգում, նախարարը նշել է, որ այս պահի դրությամբ ընդհանուր 78 մարդ ընդունվել է աշխատանքի, որոնցից 15-ը քաղաքացիական ծառայող, 63-ը ոստիկանության աշխատակիցներ։ Ըստ այդմ շարունակել ենք նաև աշխատանքներ տանել անձնակազմի համալրման եւ հատկապես կանանց ներկայացվածության թիվը բարձրացնելու ուղղությամբ, որովհետեւ կարծում եմ լրացուցիչ ինչ որ փաստարկների տեղիք տվող գործընթաց չէ սա եւ ըստ էության մենք պարբերաբար հայտարարում ենք նոր ընդունելություններ, որոնց շրջանակներում քվոտա կոնկրետ ունենք հատկացված նաև կին ծառայողների համար։ Այս պահին արդեն իսկ ունենք մեկ նպատակային ընդունելություն, որն ընթացքում է եւ ունենք անձնակազմ, որն արդեն իսկ ներքին գործերի նախարարության կրթահամալիրում ուսումնառություն է անցնում։ Ներքին գործերի նախարարն անդրադարձել է նաև ոստիկանապետի փոփոխության պատճառներին, ընդգծելով, որ դրանք եղել են բացառապես կառավարման արդյունավետության բարձրացման նպատակով։ Նախարարի խոսքով կադրային փոփոխությունները բնական գործընթաց են եւ պայմանավորված են համակարգում նոր մոտեցումներ եւ թարմ հայացքներ ներդնելու անհրաժեշտությամբ։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Ներքին գործերի նախարար Արփին Սարգսյանը ասակոսներ է որակում իր եւ արդեն նախկին ոստիկանապետ ներքին գործերի փոխնախարար Արամ Հովհաննիսյանի միջև արկա տարաձայնությունները, որոնց պատճառով էլ ըստ մամուլում շրջանառվող լուրերի Հովհաննիսյանը պաշտոնից ազատման դիմում է ներկայացրել։ Նախարարի խոսքով ոլորտում կադրային փոփոխությունները բնական են եւ սա այն դեպքն է, երբ ծառայության որակը բարձրացնելու տեսանկյունից նպատակահարմար են գտել Հովհաննիսյանին փոխարինել այլ անձով։ Սարգսյանը սակայն շեշտել է, որ սույն փոփոխությունը չպետք է թիրախավորել կամ անձնավորել։ Լրագրողների հարցին կադրայինից բացի արմատական ինչ այլ փոփոխություններ են սպասվում ներքին գործերի համակարգում, Սարգսյանը պատասխանել է։ Ներքին գործերի նախարարության համակարգի տեսանկյունից բնականաբար ռեֆորմային ուղղությունները բոլոր ուղղություններին են վերաբերում, թե ոստիկանությանը, թե փրկարար ծառայությանը, թե միգրացիա եւ քաղաքացիության ծառայությանը։ Դուք նկատել եք, որ մենք ունեցել ենք նաեւ միգրացիա եւ քաղաքացիության ծառայության պետի փոփոխություն, սա եւս իր դրական շունչն է բերել, այսպես ասեմ, աշխատանքներին, բայց դա չի նշանակել, որ օրինակ չի գնահատվել պարոն Ղազարյանի աշխատանքը տվյալ պաշտոնում, հակառակը պարոն Ղազարյանը ունեցել է առաջխաղացում։ Անդրադառնանք այլ թեմաների Ռուսաստանի Խանտի Մանսիական ինքնավար շրջանի տեղական օրենսդիր մարմնում քննարկումների ժամանակ երբ որոշ պատգամավորներ մտահոգություն են հայտնել բնիկ բնակչության շրջանում ծնելիության մակարդակի անկման եւ ընդհակառակը միգրանտների եւ նրանց երեխաների թվի աճի վերաբերյալ, նրանցից մեկը Թախիզադեն հայտարարել է, որ միգրանտներն իրականում վերադառնում են Սիբիր, իրենց պատմական հայրենիք, քանի որ միջնադարում այդ տարածքը ուզբեկական խանության մաս էր կազմում։ Պատգամավորի հայտարարությունը մեծ սկանդալ է առաջացրել ռուսական հասարակության շրջանում։ Թախիզադեին մեղադրել են Ռուսաստանի ինքնիշխանության դեմ ոտնձգության համար պահանջել գործ հարուցել պատգամավորի դեմ։ Պատգամավորը հունիսի 3-ին ստիպված է եղել մեկնել Ադրբեջան։ 47-ամյա Թախիզադեն, որը հանդիսանում է Խանտի Մանսիսկ քաղաքի ադրբեջանական սփյուռքի առաջնորդներից մեկը, Սումգայիթից է։ Ռուսաստանի Դաշնության փոխարտգործնախարար Սերգեյ Ռյաբկովը հայտարարել է, որ Ռուսաստանը պահանջում է Միացյալ Նահանգներից եւ Մեծ Բրիտանիայից հստակ արձագանք Ուկրաինայի կողմից ռուսական ռազմավարական ավիացիայի վրա իրականացված հարձակման վերաբերյալ։ Միջազգային նորություններն էլ դիտեք տեսաշարով։ Հունիսի 4-ի գիշերը ռուսական բանակը անօդաչու թռչող սարքերով եւ հրթիռներով հարվածել է Խարկովին։ Քաղաքում լայնածավալ հրդեհներ են բռնկվել կամ 1 վիրավոր։ Ռուս զինվորականները քաղաքը հարվածելու համար օգտագործել են 9 շահեդ եւ 2 հրթիռ, որոնց տեսակը պարզվում է։ Հրդեհներ են բռնկվել արդյունաբերական գոտու 4 վայրերում, այրվել է նաեւ մասնավոր տուն, նշել է Խարկովի քաղաքապետը, հավելելով, որ տեղում աշխատում են բոլոր համապատասխան ծառայությունները եւ կամավորները։ Ուկրաինայի նախագահի գրասենյակի ղեկավար Անդրեյ Երմակը Վաշինգտոնում հանդիպել է Ուկրաինայի հարցերով ԱՄՆ հատուկ ներկայացուցիչ Քիթ Քելոքի հետ։ Նրանք քննարկել են ռազմաճակատում տիրող իրավիճակը, Ստամբուլում կայացած հանդիպումների արդյունքները, Ռուսաստանի դեմ պատժամիջոցների խստացման եւ Ուկրաինայի պաշտպանական օգնության կարեւորությունը։ Հանդիպմանը Երմակը նշել է, որ եթե Ռուսաստանը կամավոր չդադարեցնի կրակը, Ուկրաինան ստիպված կլինի գործողություններ իրականացնել եւ ոչնչացնել նրանց ռազմական ներուժը։ Ռուսաստանն ու Ուկրաինան համաձայնության են եկել բանակցությունների հաջորդ փուլի շուրջ, այս մասին ՏՌՏ Հաբերին տված հարցազրույցում ասել է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը, բացի այդ Ֆիդանը նշել է Ստամբուլում նախորդ բանակցությունների ընթացքում երկու կողմերի մասնագիտական մոտեցումն ու պատրաստվածությունը։
Հական Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոյի հետ եւ քննարկել Ուկրաինայում խաղաղության հասնելու ջանքերը, հայտնում է պետական Անադոլու գործակալությունը։ Ֆիդանն ու Ռուբիոն ըստ լրատվամիջոցի քննարկել են ռուս-ուկրաինական պատերազմը, այդ թվում Ստամբուլում երկու կողմերի միջև խաղաղության բանակցությունների արդյունքները։ Նրանք նաեւ մտքեր են փոխանակել Սիրիայում եւ Գազայում տեղի ունեցած վերջին զարգացումների վերաբերյալ։ Սպիտակ տունը պնդում է, որ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը նախապես տեղեկացված չի եղել Կիևի ռուսական օդանավակայանների վրա հարձակումների ծրագրերի մասին։ Սպիտակ տան մամուլի քարտուղար Քերոլայն Լևիթը ճեպազրույցի ժամանակ հայտարարել է, որ նախագահ Թրամփը նախկինի պես դրական է տրամադրված Ուկրաինայում ճգնաժամի կարգավորման հարցում առաջընթացի առումով։ Լևիթը հիշեցրել է ընդամենը 4 ամսում ինչպիսի առաջընթաց է գրանցվել ԱՄՆ նախագահի աջակցությամբ նախորդ տարի այս շրջանում անհնար էր պատկերացնել, որ Ռուսաստանն ու Ուկրաինան ուղիղ բանակցություններ կվարեն, ասել է նա։ Իրանը թույլտվություն չի խնդրի ուրանի հարստացումը շարունակելու համար, այսպես է մեկնաբանել Իրանի արտաքին գործերի նախարար Աբբաս Արաղչին ԱՄՆ-ի պահանջը, որը ենթադրում է Իրանի կողմից հրաժարվում իր խաղաղ միջուկային ծրագրից որպես ապակա գործարքի մաս։ Այս առաջարկի մեջ շատ անորոշություն կա, մենք համապատասխան պատասխան կտանք առաջիկա մի քանի օրվա ընթացքում։ Ուրանի հարստացումը մեր տարածքում կարմիր գիծ է, սա իրողություն է, որը կարծում եմ գիտակցել են բոլոր երկրները։ Լրագրողներին ասել է Արաղչին, այս ամենի ֆոնին մի շարք միջազգային լրատվամիջոցներ նշում են, որ այս հարցի շուրջ ԱՄՆ Իրան բանակցությունների 6-րդ փուլը կարող է ձախողվել։ Իսպանիայի պաշտպանության նախարարությունը չեղարկել է Իսրայելի հետ գործարքը հակատանկային հրթիռային համակարգերի ձեռքբերման շուրջ։ Զինտեխնիկան նախատեսում էր արտադրել Մադրիդում գործող իսրայելական ընկերության դուստր ձեռնարկությունը։ Գործարքի արժեքը կազմում է 285 միլիոն եվրո։ Նպատակը հստակ է իսրայելական տեխնոլոգիաներից լիակատար անջատում։ Լրագրողների զրույցում պարզաբանել է Իսպանիայի կառավարության խոսնակ Պիլար Ալգերյան, հավելելով, որ կառավարությունն այժմ ուսումնասիրում է չեղարկման հետևանքները։ Իսրայելի պաշտպանության նախարարությունը դեռևս հրապարակավ չի արձագանքել Մադրիդի որոշմանը։ Հարավային Կորեայում կայացած արտահերթ նախագահական ընտրություններում հաղթել է դեմոկրատական կուսակցության թեկնածու Լի Ջեմյոնգը։ Երթմնակալության արարողության ժամանակ նա խոստացել է միավորել ազգը, վերականգնել տնտեսությունը եւ իրականացնել պրագմատիկ դիվանագիտություն հիմնված ազգային շահերի վրա։ Շարունակում ենք թողարկումը Տավուշի նոյեմբերյան համայնքի կողմ բնակավայրում շուտով կկառուցվի ժամանակակից նոր սերնդի բազմաֆունկցիոնալ մարզասրահ։ Այն հնարավոր է դարձել լիդեր մեթոդաբանությամբ եւ տեղական ակտիվ խմբերի աջակցությամբ Հայաստանում իրականացվող ծրագրերի շրջանակում, որը մեկնարկել է Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող ծրագրի եւ կողմ հիմնադրամի գործակցության շնորհիվ։ Նախագծի նպատակն է նպաստել առողջ ապրելակերպի, սպորտի եւ կրթության մշակույթի զարգացմանը համայնքում։ Հենց այս հուշագրի ստորագրմամբ էլ ՄԱԿ-ի հայաստանյան գրասենյակում հիմք դրվեց Տավուշի մարզի կողբ բնակավայրում ժամանակակից նոր սերնդի բազմաֆունկցիոնալ մարզասրահի ստեղծման ծրագրի իրականացմանը։ Իսկ ինչու հենց այստեղ պատճառը հիմնավոր է։ Միայն կողբ բնակավայրն ունի 4000-ից ավելի բնակչություն, բացի այդ այս ծառայություններից կարող են օգտվել նաև նոյեմբերյանի եւ հարակից համայնքների բնակիչները, թիվը հասցնելով 16000-ի։ Իդեպ այս կենտրոնի ծառայություններից օգտվելու պատրաստակամություն է հայտնել նաև կողբի զորամասի սպայական կազմը։ Կառույցի հիմնումը կնպաստի նաև տեղացիների աշխատատեղերի բացմանը։ Այս ֆիթնես կենտրոնի շահագործումը կարևոր է լինելու տեղի երիտասարդության եւ կանանց համար։ Այս ամենն իրականում հնարավոր է դարձել Եվրոպական միության լիդեր մեթոդաբանության շնորհիվ։ Կարևորում եմ ծրագրին Եվրոպական միության ֆինանսավորումը։ Սա փաստում է, որ համայնքային զարգացման լավ պրակտիկան, որն արդեն իսկ փորձարկվել է ԵՄ տարածքում եւ տվել իր արդյունքները, կօգտագործվի նաեւ Հայաստանում։ Ես հույս ունեմ, որ այս հաջողությունը կմոտիվացնի նաեւ հանրապետության մյուս մարզերի համայնքների բնակիչներին եւ նրանք էլ հետագայում նոր ծրագրեր կյանքի կկոչեն, հաշվի առնելով իրենց առաջնահերթությունները։ Պատգամավոր Մերի Գալստյանը կարծում է, որ սա սովորական դրամաշնորհային ծրագիր չէ։ Բոլոր տեղացի դերակատարներն իրենք են ընտրել իրենց առաջնահերթությունները եւ հիմա համատեղ ուժերով կյանքի են կոչում բոլոր այդ ծրագրերը։ Իսկ դրանում մեծ դերակատարում ունեն նաեւ տիմերը, քաղաքասարակությունն ու գործարար համայնքը։ Մենք պարզապես տպավորված ենք, թե ինչ հետաքրքիր մոտեցում է սա եւ ինչպես է այդ նոր մոտեցումը յուլիտ մեթոդաբանությունը, որը բազմաթիվ այլ հաջողված փորձեր ունի հենց Եվրոպայի ներսում, եվրոպական գյուղական համայնքներում, որքան կարևոր է այդ ձևաչափը բազմաշահառու համագործակցության եւ ներքևից խնդիրները վերհանելու, համայնքին ակտիվ ներգրավելու, իր իսկ բարձրացրած խնդիրների լուծմանը, որքան կարևոր է։ Սա պարզապես համայնքներում
երկարատև տնտեսական ակտիվություն ապահովելու եւ խթանելու համար չէ, սա հենց այդ գիտակցության մակարդակում փոփոխության մասին է։ Նախատեսվում է կենտրոնը շահագործել նոյեմբերին, բայց այս ամենը հնարավոր է դարձել միայն ՄԱԶԾ-ի կողմից ԵՄ ֆինանսավորմամբ իրականացվող տեղական դերակատարների զորեղացում, հանուն զարգացման Լոռու եւ Տավուշի մարզերում ծրագրի եւ կողմ հիմնադրամի գործակցության շնորհիվ, որին միացել է նաեւ նոյեմբերյանի համայնքապետարանը։ Ես ձեզ բոլորիդ վստահեցնում եմ, որ մենք հոկտեմբեր ամսին կունենանք այն մարզական կենտրոնը, որը գերազային շատ ու շատ համայնքներ։ Սա մարզային զարգացմանն է միտված։ Տարածքային համաչափ զարգացումը Հայաստանի համար սովորական առօրյա խնդիր չէ, ռազմավարական խնդիր է եւ ցանկացած նախագիծ, որը իրականացվում է մարզերում, մեր համար առաջնահերթություն է ստանում։ Նախագծի նպատակն է նպաստել առողջ ապրելակերպի, սպորտի, կրթության եւ մշակույթի զարգացմանը նոյեմբերյանի տարածաշրջանում։ Ընդ որում մարզասրահի գործարկումից ստացվող եկամուտն ուղղվելու է Գանձոր-Տախի կողմից նոյեմբերյան եւ Ալավերդի համայնքների 30 բնակավայրերում իրականացվող տարածքային եւ տեղական տնտեսական զարգացման ծրագրերի ընդլայնմանը։ Մարզերում եւ գյուղական բնակավայրերում կանանց մարզվելը, երիտասարդների մարզվելը, առողջ ապրելակերպը բավականին մեծ կարեւորություն ունեն եւ այսօր մենք փաստացի ստեղծելու ենք ոչ միայն տվյալ տարածքում, այլ երևի գրեթե որևէ մարզում այս նախադեպը չունեցող մի ժամանակակից հագեցած մարզասրահ։ Ինչու համար է ինքը նաև կարևոր, բացի դա մշակույթի փոփոխությունը ինքը եկամտաստեղծ բիզնես օրինակ է, սոցիալական ձեռնարկատիրության օրինակ է, որը իր գործունեությամբ ոչ միայն լուծում է որոշակի տարածքային խնդիր, այլև իր գեներացրած շահույթը ուղղելու է այլ ծրագրերի շարունակականության ապահովմանը։ Հիշեցնենք, որ Հայաստանում կայուն զարգացմանը եւ գյուղական համայնքների բնակիչների կենսամակարդակի բարելավման ուղղված ԵՄ լիդեր մեթոդաբանությունը ԵՄ ֆինանսավորմամբ տեղայնացվել է Լոռու եւ Տավուշի մարզերում ՄԱԿ-ի զարգացման ծրագրի եւ ՄԱԿ-ի պարենի եւ գյուղատնտեսության կազմակերպության եւ Շիրակի մարզում ավստրիական զարգացման գործակալության կողմից։ Տավուշում, Լոռիում եւ Շիրակում գործում են 8 տեղական ակտիվ խմբեր, որոնք օժանդակում են զարգացման ծրագրերի իրականացմանն իրենց տարածքներում։ ԵՄ լիդեր մեթոդաբանությամբ ստեղծված տեղական ակտիվ խմբերը տարածքային զարգացման նպատակով ձևավորված միավորումներ են, որոնք համախմբում են հասարակության բոլոր շերտերին։ Այս նախաձեռնության շրջանակներում ամենակարևոր բաղադրիչներից մեկը եղել է այն, որ մենք ցանկացել ենք նաև ապահովել տախերի կայունությունը եւ նրանց համար փորձում ենք իրականացնել այնպիսի եկամտաստեղծ ծրագրեր, որի միջոցով տախը կգեներացնի որոշակի ֆինանսներ, հետագայում կրկին շարունակելով զարգացման դրամաշնորհային նախաձեռնություններ իրականացնելով իր տախերի համար, իր տարածքի համար։ Գանձոր-Տախ հասարակական կազմակերպությունը մինչև այժմ ֆինանսավորել եւ իրագործել է գյուղատնտեսության, туриզմի եւ հանրային ենթակառուցվածքների բարելավման ուղղությամբ ավելի քան 40 ծրագրեր։ Հայաստանի Լոռու եւ Տավուշի մարզերում իրականացվող ծրագիրը որպես Եվրոպական միության լիդեր մաս նպատակ ունի տեղական դերակատարներին ու բնակչությանն ակտիվորեն ներգրավել զարգացման գործընթացներում, ստեղծել տեղական զարգացման օժանդակող ենթակառուցվածքներ եւ բարելավել համապատասխան նախարարությունների եւ մարմինների կարողությունները։ Լուսինե Գրիգորյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Այսքանը ցտեսություն։